Սյուզի, դու գոնե հասկանում ես, թե նարկոմանից ինչ տեսակ երեխա կարա ծնվի։ Մամ, խնդրում եմ, դու ինձ հասկացի։ Էդոն նարկաման չի, էդ իր հորող կինն է, որ չի սիրում իրան ու տենց բաներ է հորինել։ Քանի դու իմ տանն ես, ես իրավունք ունեմ քեզ արգելելու։ Եվ արգելում եմ գնաս հանդիպան։ Պապ, ինչի՞ չեք թողնում, որ ես իմ կյանքը դասավորեմ։ Էդոն շատ լավ տղա է, չեմ հասկանում, երկնքից պիտի իջնի իմ ընտրյալը։ Սյուզի աղջիկս, հավատա, մենք միայն քո մասին ենք մտածում, միայն քո լավն ենք ուզում, դու հիմա սիրահարված ես, ու չես հասկանում ինչ ես անում։ Պապ, ես էլ չեմ ուզում ոչ մի բան լսեմ, ես գնում եմ այն մարդու մոտ, ում որ սիրում եմ, վերջ։ Դու ոչ մի տեղ էլ չես գնում, հացի սենյակ, նարկաման է մեր դասից պակաս։ Հիմա հեռախոսն կանչատեմ, տեսնեմ թե ոնց ա զանգելու։ Չենք սպասում գաղտնելի սեկավ։ Էդիկը ոչ մի կերպ չկարողանալով խոսել ընկերուհու հետ և հասկանալով, թե պատճառն ինչումն է, որոշում է վերջնական խոսել նրա ծնողների հետ։ Նա հասկանում էր, որ Սյուզիի ծնողներն ինչ-որ բան թաքցնում են, այլապես նրանց պահվածքը շատ անհասկանալի էր։ Բարև, ինչի ես եկել։ Եկել եմ Սյուզի եմ տեսնելու ու ձեզ հետ խոսելու, ու ցեներ սրավիրեիք։ Սյուզին քեզ չի ուզում տեսնել, և քեզ հետ ես խոսելու ոչինչ չունեմ։ Իսկ հնարավոր է, որ այդ ամենը Սյուզին ինձ ասի, ուրա ինքը կանչեք, եթե ինքը ինձ ասի գնա, ես կգնամ։ Տղա ջան, այստեղ քեզ համար թատրոն չի, այնպես որ գնա այստեղից, ինքը քեզ հետ խոսելու ոչինչ չունի։ Տիկին Վարդուհի, դուք ոնց կարաք, ինչ-որ Անահիտի բարբաջանքների հիման վրա մեզ բաժանեք։ Մենք ընդհանրապես Անահիտի շփում չունենք, ու ինքը բամբասկոտ ուսումնասիրող է, դուք ոնց կարաք իրան հավատաք, ինչ չէ։ Լսի տղա ջան, ես կարծում եմ, որ Անահիտը պատճառ չուներ ստելու, և հետո դու ինչ հայտնվել ես մեր տանը, մեր տանից կռիվը չի պակասում, այնպես որ գնա հայստեղից։ Գիտեք, ինձ շատ անհասկանալի է ձեր պահվածքը, այստեղ հավանաբար ինչ-որ բան են չի։ Տղա ջան, դու հո փորձանք չես, ասում եմ գնա այստեղից, գնա, քանի ամուսինս չի եկել։ Մինչ ես Սյուզին չտեսնեմ, չեմ գնա։ Ասել, որ դու Սյուզին չես կարող տեսնել մի պարզ պատճառով, որովհետև ինքը տանը չի։ Իսկ ուր ա Սյուզին։ Ռեստորանում, իր ընկերներից մեկի ծննդյան օրն են նշում։ Ռեստորանում, ծնունդ։ Այո, այնպես որ էլ մի եկեք այստեղ, լավ։
Վերջին նախադասությունը շատ ազդեց Էդիկի վրա։ Փաստորեն նա 3 օր էր տարապում էր Սյուզիի համար, իսկ վերջինս ուրախ ժամանակ է անցկացնում առանց իրեն ու չի բարեհաճում պատասխանել զանգերին։ Երեխան ուշադիր կլինես, շուտ-շուտ կզանգես, ես իրան գործից հետո կբերեմ տուն, որ հանկարծ այդ լակոտին չի հանդիպի։ Եղը Վազգեն ջան, բա ո՞նց, լսի բայց Ահագին փափկել, ահա, Էրիկ հետը Ահագին խոսեց։ Հա, դե լավ, չնայած ինձ հետ դեռ չի խոսում, բայց ոչինչ, կփափկի, ամեն ինչ կհասկանա։ Վայ Վազգեն ջան, ցավը տանեմ, ինչ լավ, որ դու ինձ հասկացար։ Թե չէ ես չեմ պատկերացնում, որ հանկարծ Սյուզին այդ տղայի հետ ամուսնանալ ինչ կլիներ իմ վիճակ։ Չի հասկացա, կարող է իմ վիճակը ուրիշ լիներ, դու աղջիկն այմ աղջիկը չի, ես ավելի շատ եմ ատանգստանում, ես գնացի, ուշադ իր կլինես։ Ալո։ Հա, քուր ջան։ Ո՞նց ես։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Երեկ զանգից չկարողացար խոսել, անհանգիստ եմ, հա, ո՞նց ես, ինչ եղավ։ Հա, այսօր կարամ խոսեմ Լիլ ջան, Վազգենին նոր ճանապարհեցի։ Սյուզիի գործերն ինչ եղավ, պրծար է տաղավոր խարտառակությունից։ Հա, դե ինչ պետք է լներ, այլ էլ ջան, մեռած էի թաղած չէի, մինչև ես միամիտ Վազգենից կարողացա համոզեմ, որ այդ տղեն իսկապես նարկոմանա։ Վայ, վարդ, ո՞նց կարողացար։ Բա ինչ անեմ, այլ էլ ջան, թող աստված ինձ ների, որ սուտ եմ ասել, բայց հո չէի կարը թողեի, որ աղբոր հետ ամուսնանար, ճիշտ է, երեխես տանջվում ա, բայց ես ուրիշ երկ չունեի։ Ել ասում ես, ճիշտ է, նա ասում, որ կյանքը բումերանգ ա, իմ մեղկերի համար երեխես պիտի կրակն ընկներ։ Այ Լիլ ջան, այդ կարոյի նկարը որ չտեսա, քիչ էլ մնում ինձ ինֆարկտը խփեր, ու զարմանում եմ, այս մեծ քաղաքի մեջ այդ երեխես պիտի գնար հենց կարոյի տղուն սիրեր։ Վազգեն։ Անառակ, փչացած։ Վազգեն, Կրկնի, նոր ինչ էիր խոսում։ Վազգեն ջան, սպասի։ Կրկնի, սպասի Վազգեն ջան։ Ինչ սպասեմ, այդ միամիտ Վազգենը հավատաց, հա, այս միամիտը հիմա այս ձեռքերով քեզ կսպանի ու կթաղի ստեր։ Ուրեմն Լիլիթ իմ աղջիկը չի, որտեղից էիր ճանաչում այդ կարոյին, որտեղից էիր ճանաչում այդ կարոյին, փչացա դուրս ընկածի մեկը, այս ձեռքերով թաղելու եմ քեզ ստեղ։ Ուրեմն Լիլիթ իմ աղջիկը չի, հա, սկացի մեկ։ Վարդուհին ու կարոն ժամանակին սիրեկաններ էին եղել, և Սյուզին իրոք կարոյի դուստրներ, ասել է թե Էդիկի քույրը։ Վազգենը չկարողանալով խելքի գալ պատահածից, բաժանվեց կնոջից, նրան զրկելով ամեն ինչից։ Պապջան, ես գնում եմ։
Սյուզի ջան, խնդրում եմ այսօր շուտ վերադառնաս։ Անակնկալ ունեմ քեզ համար։ Հա, պապ, ինչ անակնկալ ասա։ Դե որ ասեմ, էլի անակնկալ։ Լավ, դու գիտես, որ ես շատ անհամբեր եմ, ասա էլի։ Լավ, քեսը կասեմ։ Հորիղ բորը տտանիք հետ լավ տեղ ենք գնալու։ Լավ, եղավ, ուրեմն շատ կգամ։ Պապ, ինչ լավ է, որ դու կաս։ Գիտես, եթե դու չլինեիր, ես լրիվ կգժվեի։ Ինձ թվում էր, որ դու կհրաժարվես ինձնից։ Դե, չէ, որ ես… Սյուզի ջան, ախր ես քեզ շատ եմ սիրում, աղջիկս, լավ իմացիր, ծնողը նա է, ով պահում մեծացնում է, և ոչ թե նա, ով միայն ծնում է, շուտ կվերադառնաս, լավ։ Լավ, պապ։ Դե գնա։ Վազգենն ու Սյուզին շարունակեցին միասին ապրել։ Սյուզին երբեմն այցելում էր մորը, բայց նրանց հարաբերություններն առաջվանը չէին։ Ստացած հարվածից Սյուզին երկար ժամանակ չէր կարողանում խելքի գալ ու դասավորել կյանքը։ Պտտվիր, ես քո երգը բաղուց եմ լսել։